մի քանի րոպե անց բացվելու է մի հետաքրքիր ցուցահանդես իմ բարեկամ կարող եմ վստահաբար ասել եւ մեր լավագույն նկարիչներից մեկի Արամ Սարգսյանի, որ իրեն անվանում են նաև Արամ Ապարանցի Սարգսյան, ցուցահանդեսը։ Իր հետ նույն սրահում այսօր ցուցադրվելու են նաև հավասարապես իր որդու Տիգրան Սարգսյանի գործերը։ Եվ մինչև ցուցահանդեսի բացումը արդեն սովորություն եմ դարձրել, քիչ վաղ գալ սրա, ըմբոշխնել մենակ, այսպես ասած երես առ երես կտավները եւ զրուցել նկարիչների հետ, շրջել եւ ձեզ ցույց տալ իրենց արվեստը այնքանով, որքանով ներկայացված են ցուցասրահում։ Արամ, մի քանի օր այս ցուցահանդեսը կլինի Մոսկվայի տանը, դա Երևանում է, մինչև 2021 թվականի հունիսի 16, այսինքն մի քանի օր դեռ ունեք դուք գալու, նրանք ովքեր ներկա չեն լինի այս ցուցահանդեսի բացմանը գալու եւ դիտելու մեր դժվարին խորթուբոր ժամանակներում բացվում է այսպիսի լուսավոր ցուցահանդես, որտեղ բնությունն է, ծաղկունքը, մեր հին կարասների զրնգոցը, ապարանյան բնանկարներ, ապարանից դուրս սաղմոսավանք եմ տեսնում եմ մեր արցախյան բնապատկերներ, վանքանկարներ, տեսնում եմ ինքնադիմանկարներ, բազմաժանր նկարիչ ես եւ բավական երկար ժամանակ ինչ ես քեզ ճանաչում եմ, դու անհատական ցուցահանդես չես ունեցել ես միայն խմբակային ցուցահանդեսներում տարբեր առիթներով եւ հիմա այս ժամանակներում բացում ես ցուցահանդես, գիտեմ առնվազն որ որդուդ պնդմամբ ես արել այս ցուցահանդեսը, իր հետ էլ կզրուցենք, որն է ուղերձը այս ցուցահանդեսի եւ քո ուղերձը անհատապես։ Այս ցուցահանդեսի ուղերձը այն էր, որ դեպի լույս, դեպի ապագա վերածնունդ, հայ ազգի վերածնունդը, իհարկե այս ցուցահանդեսի հիմնական առիթը եղավ Տարաս Տիգրանը եւ միասին ուզեցինք հայր եւ որդի բացել ցուցահանդես, որը կխորհրդանշի մեր հայ ժողովրդի վերածնունդը, կամքն ու ուժը։ Այս ցուցահանդեսում ես ուզում եմ ցույց տամ մեր Հայաստան աշխարհի բնաշխարհը իր գեղեցիկ գույներով, իր հրաշալի պատկերներով, բնանկարներով, նատյուրմորտներով եւ բազմաթիվ այլ ոճի ստեղծագործություններով։ Մենք այս նկարով ուզում ենք ցույց տանք, որ հայ ժողովուրդը եղել է, կա եւ կմնա։ Չնայած այն բանի, որ մենք բավականին տանջալից օրեր քաշեցինք, բայց սա ևս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ հայ ժողովուրդը ստեղծագործ արարող, խաղող, հապող ժողովուրդ։ Եվ սա կարելի ասել նվիրում ենք մեր 44-օրյա զոհված հերոսների հիշատակը։ Այո, ցանկացած հիմա գեղեցիկ արարում պիտի որ ուղղակիորեն կամ անուղղակի իրենց նվիրում լինի, որովհետև դեռևս տաք են իրենց շիրիմները եւ շատերը դեռևս այդ հողին էլ դեռ չեն արժանացած։ Արամ այսօր լուսավոր է քո ստեղծագործությամբ, հիմա կանգնած եմ քո ինքնադիմանկարի առջև վաղ շրջանի եւ տեսնում եմ քո վրձինները,
ծաղկած ձեռքիդ, սրանք այս ծաղկեփշեր չեն, սրանք ինձ համար վրձիններ են, որ ծաղկել են, եւ ես հիշում եմ Պարուհի Թեփելիկյանի քո ուսուցչի եւ հետագայում արդեն քո ընկերոջ ինքնադիմանկարը հզոր դիմանկարչուհի էր նա գեղանկարչուհի եւ ուներ մի գործ ինքնադիմանկար ձեռքին վրձինը եւ վերնագրել էր վրձինը ձեռքիս սպարեց հիմա վրձինը ձեռքիդ ծաղկել է եւ Արամ ջան ուզում եմ որպեսզի քո ստեղծագործությունը քո վրձինները ծաղկեն քո ստեղծագործությամբ գիտեմ քո համեստ ներքին բռնկումներով, բայց ոչ արտաքնապես դա ցուցադրվող բնավորությունը, գիտեմ քո ազնվությունը, գիտեմ քո համեստ կյանքը, գիտեմ զավակներիդ մասին, որոնց շուրջ զրուցելով էլ ես կպտտվեմ սրահում, հիմա շտապեմ կանչել Տիգրանին մեզ մոտ, Տիգրան, խնդրում եմ մոտեցիր եւ մեր զրույցը քեզ հետ շարունակենք ինձ համար դեպի Տիգրանը ուղին Արամն է եւ շարունակելու է մնալ Արամը որովհետեւ նկարչական ձեռագիրը իմ դիտարկմամբ Արամինն է թեև այն ինչ որ ես տեսել եմ տարիներ առաջ ես Արամին ճանաչում եմ 14-15 թվականից սկզբում Facebook-յան հրապարակումներով հետո արդեն անձամբ Տիգրանի գործերը կախված էին իր ննջասենյակում դիտել եմ եւ հիմա տեսնում եմ ցուցասրահում արված գործերը դրանք մի քանի քայլ առաջ են արվեստի իմաստով ուրեմն աշխատել է ինքը իր վրա իր արվեստի վրա եւ քիչ առաջ ասում էի որ այս դժվարին ժամանակներում այս ցուցահանդեսի գաղափարը որ պնդել ես որ պիտի բացվի քոնն է որն է քո ուղերձը գուցե մի քանի բառով դու բացես ավելացնեմ նաեւ որ Տիգրանը հոգևոր դասի պատկանող անձնավորություն է ավարտել է մեր ջեմ Ես ծառայում եմ Մարիաթուսու Պեշմեասնի այորթած տներում իբրև սարկալակ զրուցել եմ առիթ եղել էր իր զրույցին մասնակցելու եւ տեսնելու իր խելամիտ խելացի պահվածքը իր եւ իրերը դատելու իր տրամաբանությունը, բայց այսօր ես ուզում եմ ներկայացնել իրեն առանձնապես որպես նկարչի իր հոր դպրոցի շարունակող, բայց եւ տեսնում եմ, որ այնտեղ կան նկարելաձևի որոշակի վրձնահարվածներով արված տոնայնություն ստեղծելու եւ այլն մանրամասներ, որոնք արդեն զուտ քոնն են։ Խնդրեմ։ Նախ սկսեմ նրանից, թե ինչու եմ պնդել, որ պետք է հիմա արվի, քանի որ բոլորիս հայտնի է, թե մեր հայոց ազգի հետ վերջի ցավալի իրադարձությունները ինչեր վերեցին եւ հիմա ներկապահին ինչեր է տեղի ունենում եւ արվեստը իբրև հոգեվոր սնունդ այսօրվա մեր հասարակության համար առաջնահերթ են տեսնում կարելի է ավելի նպաստալ որ կամ չգիտեմ ավելի հետաքրքիր մի ժամանակ ընտրել բայց ես սրա ավելի հետաքրքիր համարեցի եւ որոշվեց որ հիմա պիտի մենք մեր արվեստով մեր հասարակությանը տանք մի այնպիսի տանք մեր ունեցած սնունդը, որը պիտի մեր հասարակությանը բարձրացնի որևէ գոնե մի փոքր մակարդակի։ Իհարկե բառաչամ ուզում այդպես շատ ֆիքսվի, այլ ցանկանում եմ հնարավորինս, որ մեր արվեստը ևս ծառայի մեր հասարակության զարգացմանը, մեր հասարակության լավի օր ունենալու։ Եվ այս օրերին առավելաբար կարծեք թե մի տեսակ թախծությունը շատ պատել է եւ դրանք բացասական նյարդայնությունը, ներքին հակասությունները, արտաքին հակասությունները բացասական բաներ մարդու ինքը սահմանափակում են եւ
որպեսզի մեր ազգը ավելի զորևանա, պետք է իր միտքը արթնացնի, եւ ինչպես հայրս է նշում, այո, պետք է վերածնունդ ապրի հայոց ազգը, եւ մենք փորձում ենք մեր այս փոքրիկ քայլով օրինակ դառնանք իրենց համար, մեր հայրենակիցների համար, եւ մեր ամբողջ հայոց ազգի համար։ Այսքանը, սա թե ինչու էր հիմա մեր ցուցահանդեսի օրը այսօրը ընդգրկված։ Ստեղծագործում եմ ես հնարավորինս ազատ, փորձում եմ չկաշկանդվել որևէ բանի մեջ ինչ իբրև քառակուսի չտեսնել։ Անում եմ այն, ինչ որ իմ սրտի մեջ ունեմ, փորձում եմ հնարավորինս ավելին դնել եւ ոգեշնչվում եմ մեր հայրենի բնությամբ, մեկ այդ մտքիս մեջ մտածելով, եթե օրինակ լինեիր այսինչ երկրի այսինչ տեսարժան բնության մեջ, ինչպես քեզ զգայի, կարծում եմ մի քիչ խորտ կլիներ, քան որ ես իմ հայրենի բնության մեջ եմ գործում, անարում, ստեղծում։ Հիմա ես քանի հյուրերը չեն ժամանել եւ բացումը չի եղել, արդեն մի քանի անգամ մեր դիտողներին, դրանք Facebook-յան կարող են լինել եւ հետո հետագայի համար արձանագրել այս ցուցահանդեսի նմուշները, զրուցել ու կփորձեմ պատմել քո ու Արամի մասին, հատկապես Արամի մասին, այնպիսին ինչպիսին կաք։ Ձեզ հաջողություն, հաջող ընթացք։ Ուրախ եմ եկելով եւ ներկայ գտնվելու մեր այս Անդրանիկ Հայրեգործի Անդրանիկ ցուցահանդեսի։ Շատ լավ։ Հիմա շրջենք այն հատվածում, որտեղ Արամի գործերն են ցուցադրված։ Արամի ինքնադիմանկարի կողքին ես ուզում եմ ցույց տալ նաև նրա նոր շրջանի, վերջին շրջանի ինքնադիմանկարը, որ տեսնում եք հոգեվիճակի աշխարհին դիտելու իր տեսակը, ասենք փոխած, եւ սա եւ իր ապրումներն են մեր օրերի եւ գիտեմ, որ բավական ծանր կորուստից հետո է արել, լրիվ ջերմագած, իր սիրելի տիկնոջ մահից հետո Գայանե Սիրեկանյանի, որը եւ նվիրված կինու մայր էր եւ իր արվեստին աջակից հիշում եմ իրենց տանը հյուրընկալությանը եւ տարված դիտում էի իր զրկով կենթանացած տիկնիկներին, տիկնիկագործ տիկինը մակավարժ էր, Արամը երկու խոշոր կորուստ է ունեցել սկզբում իր որդուն, որը նույնպես հոգևոր կրթություն էր ստանում եւ անսպասելի զարգացող մահից վաղաժամ, հիվանդությունից վաղաժամ մահացել է եւ ես դրա մասին իմացել եմ շատ ուշ, այնպիսի զուս պահվածք ունի ինքը, այնքան իր ապրումները խորը պահած եւ միայն լույսը ներկայացնելով աշխարհին, տեսեք իր արևածաղիկները, իր դեղինի հմայքը, տեսեք կավե ամանի այդ գույնի բնականությունը, գեղանկարչական հմայքը եւ իջնենք ներքև պղինձները, հին պղինձները, դարձյալ հիշում եմ իր ուսուցչուհու Բարուհի Թեփելիկյանի գործերը, որ զրնգում էին իր գործերը նման, իր դպրոցի իսկական շարունակողն է Արամը դասեր է առել դեռ շատ վաղ տարիներ առաջ Թեփելիկյանից եւ ապա դարձել իր լավ ընկերը, ցավոք այդ գեղանկարչուհին հիմա չկա, բայց իր գործերը կան եւ պետք է ճանաչել նաեւ նրան։ Արամին մասին տեսեք ինչ սիրուն փշեր են, բայց դե փշեր չեն սրանք,
գեղեցկություն, ունի գյուղական բնանկարների շարքեր, տեսեք, ինչ է վերնագրել, Երանի ձեզ, այս թե ծառերին է ասում, թե նրանք ովքեր աչքերով ըմբոշխնում են այս բնությունը հոգով, առանձնանում այստեղ հենց շրջանը նկարելու, այսինքն մի փոքր տաքեր ընկնում են Արամը, փնտրում է վայրեր, լինում եւ նկարում, ինքը նկարելու պայմաններ որպես այդպիսին արվեստանոց չունի, իր տան նեղլիկ պատշգամբն է, Այնտեղ հիմնական կուտակված են իր արած գործերը եւ նկարելու պայմանները իհարկե բնության գիրկն է տեսեք սերկեֆիլներով նատյուրմորտը ահա Գանձասարից արդեն գնում ենք դեպի իր վանքանկարները ջերմակ ծաղիկներով նատյուրմորտը քնքուշ նրբության ծայրագույն նրբության զգացողությամբ վարդակակաչների եւ յասամանների համադրությամբ իր նատյուրմորտը ահա վառ գույնով արված դեղին վարդերով նատյուրմորտը, որի վերաբերյալ ես բանաստեղծական, այսպես ասած, տողեր ունեմ, ասեմ, որ Արամի գործերի տպավորությամբ ունեմ տասնյակից ավելի բանաստեղծություններ, որոնց մեծ մասը տպագրվել են իմ Արևալույսի էքսպրոմտներ բանաստեղծությունների գրքում այն ժամանակ եւ Տիգրանի գործերի հենքի վրա ունեմ մի երկու գործ, որոնք տարբեր գրքերում ստեղ են գտել ահա Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին ապարանի այս եկեղեցու մի քանի պատկերներ ունի Արամը տարբեր դիրքերից արած գարուն սիրում է նկարել եւ Տիգրանն էլ իր որդին էլ ունի կանան պատկերներ զարթոնքի խորթանիշ եւ ընդհանրապես գեղանկարչորեն արձանագրելու իրենց միտումը Սուրբ Սարգիս եկեղեցի ահա գարունը եւ գարնան պատկերը ծաղկող ծառերի եղեռնի հիշատակին, հայոց մեծ եղեռնի հիշատակին, յասամանները, Արամի հայտնի գործը, Արամը գործեր ունի, որոնց մասի երբ խոսում եմ, ասում եմ վաճառքի կան գործեր, որոնք ինքը երբեք, որոնցից ինքը չի կարող անջատվել ոչ մի պայմանում եւ կարծում եմ այս յասամանները դրանց շարքում են եւ հիմա մենք կմոտենանք եւս մի գործի որը թերևս համարեմ իր գլուխգործոցներից մեկը եւ որը մշտապես Արամի անձնական հավաքածուում հաստատ կտեսնեմ, որովհետեւ նման գործից հնարավոր չէ անջատվել, անգամ բարձր, շատ բարձր գներ վճարելու դեպքում այս գործը տեսել եմ Արամի Սամոսավանքի ձմեռը Արամի բնակարանում փոքրիկ մի պատկեր անթարամ ծաղիկներով, բայց ինչ քնքուշ, ինչ նուրբ արված գործ է սերկևիլներով նատյուրմորտը համոտենում ենք հիմա նորավանք, որը անվանել է Շարական, իրոք որ Շարականի երգեցողություն կա, տեսեք գույնի վարվարունությունից, այդ ժայռերի եւ վանքի մենավորիկ կանգնած վանքի ազատդաշտի այդ համադրությունով արված մի երգեցողություն է, քարե երգեցողություն է, բնության երգեցողություն, տեսնում եք նուրբ շարագույնը, ես այս բանաստեղծություն եմ գրել,
Առաջին գործերից մեկն էր Արամը, որ տեսել եմ, անվանել եմ շարագույն, որտեղ այդ շարագույնի զգացողություններ տպավորվեց, հայր ինքնադիմանկարներից մեկը եւս, եւ քանի խոսում ենք Արամի մասին, ասեմ, որ իր ուսուցիչը սովորել է, ինքը սովորել է, Արամը սովորել է մանկավարժական ինստիտուտում եւ իր ուսուցիչը Թոքմաջյանը իրեն մի անգամ ասել է, որ շատ այդպես մի անգամ իր գործը դիտարկելիս, գործերը դիտելիս ասել է, որ դու Տիգրան Թոքմաջյանը ասել է, որ ապարանցի դյուրերն ես դու Արամ, դյուրերի մասին հիմա մենք չենք մանրամասնի, իր նկարելավոճը նմանեցրել է դյուրերի նկարելավոճին, հատկապես ինքնադիմանկարները դիտելիս ես տեսնում եմ դյուրերյան մտածողություն եւ 15-րդ դարի վերածննդի այդ խոշոր ներկայացի անունը զուր չի տրվել, երբ բնորոշել են Արամի ստեղծագործությունը։ Այժմ անցնում ենք 20 օրեն դեպի Տիգրանի գործերը եւ դուք կտեսնեք, որ Տիգրանը իր նկարելավիճով բավական մոտ է հորը, շատ գործեր կան, որոնք ես հավանել եմ եւ այստեղ չեն, որովհետեւ սրահը հնարավորություն չի տալիս այդքան գործեր տեղադրելու Տիգրանի ինքնադիմանկարը, արդեն ասացի, որ երբ շրջում էի սրահում, տեսա, որ բավական աճ է ունեցել այս տարիների ընթացքում, այս մի վերջին տարի ընթացքում Սերկևիլիների շատ հաջող գործ է, դարձյալ ապարանյան ձմեռ նկարել, տեսեք, այս նկարելավոճը վրձնահարվածների այսպես շերտ դնելով նկարելաձևը արդեն իր մոտ ես տեսնում եմ նորություն է եւ տեսնում եմ իր փնտրումը նաեւ այլ ոճաբանության մեջ, տեսնենք եւ պարտեզում գործը հրաշալի, գիտեք, հրաշալի մթնոլորտ ամբողջապես եւ չեմ ուզում չարաշահել հրաշալի բառը, բայց հիմա կմոտենանք այն գործերին, որոնք հատկապես ես հավանում եմ այս ցուցասրահում Տիգրանի գործերի մեջ իր դեղին վարդերն են եւ այս նատյուրմորտը, որ ինքը անվանել է, պատկերացրեք ինչ է անվանել, հայրենիք եւ խորհրդանշական է եւ մեջը ինչ-որ բան մտածելու տեղիք է տալիս հին կավաբանի պղնձի ամանի մեջ դրված ծաղկափնջեր են, դաշտային ծաղկափնջեր եւ ես այս երկու գործերը առանձնակի սերում եմ իր արվեստում, դարձյալ նատյուրմորտներ, շատ է նկարում նատյուրմորտներ, ահա հին կամրջի աշտարակի հին կամուրջն է իր կողմից վրձնած դարձյալ նատյուրմորտ իր ջրաշուշանների կտավները տարբեր կտավներ են հավանել է եւ այսպիսի երաշարք է արել, մոտենանք արևոտ թեև ձմեռ է, բայց ձմռան երևում է ավարտն է եւ արևոտ օրվա իր պատկերն է տվել, կրկնեմ, որ տեսա նյութով ամբողջապես հնարավոր չէ տալ նկարների գունազգացողությունը, այդուհանդերձ ես ուզում եմ, որ դուք վայելեք այս գեղեցկությունը եւ սրանով լույս շաղվի ձեր տանը, լույս ընկնի ձեր գուցե թե հոգսերով ծանրաբեռնված
հոգու մեջ եւ աչքերի բիբերի մեջ մոտենում ենք սրահի ավարտին, դարձյալ վարդակակաչները սիրում է գարուն նկարել, ահա եւ իր վանքանկարները եւ սրանով ես ուզում եմ ավարտել իմ փոքրիկ պտույտը այս սրահում Մոսկվայի տան, որ գտնվում է Երևանի քաղաքապետարանի դիմացի մայթին եւ ասել, որ ճանաչեք Արամ եւ Տիգրան Սարգսյան նկարիչներին։